Ողջույն, եթերում բուժինֆոն է, լավագույն բժշկական տեղեկատվական հաղորդումը լավագույն բժիշկներով եւ իհարկե լավագույն բժշկական խորհուրդներով։ Ես Վահեդ Էրմինասյանն եմ եւ մոտակա 40 րոպեների ընթացքում մենք բնականաբար խոսելու ենք առողջության մասին։ Այսօրվա հաղորդման ընթացքում կարող եք դիտել։ Մոլորակի ամեն 5-րդ բնակիչ տարապում է այս հիվանդությամբ։ Վարիկոզ, ովքեր են ռիսկի խմբում, ինչպես բուժել վարիկոզը եւ ինչ է առաջարկում ժամանակակից ծանոթային վիրաբուժությունը։ Կպարզենք հաղորդման գլխավոր հատվածում։ Երբ սկսել երեխայի ատամների խնամքը, ինչ խոզանակ եւ ինչ մածու կընտրել։ Կհարցնենք մանկաբույժից. մանկական սնունդ։ Ինչին ուշադրություն դարձնել պատրաստի սնունդ ընտրելիս։ Կպատմենք դեղատոմս եւ ոչ միայն հատվածում։ Լոշտակության եւ քթի ծայրի շտկում։ Ազատվում ենք բարդույթներից գեղեցկության գաղտնիքներ էջի շրջանակներում։ Դե իսկ վերջում բուժին ֆոյի սպորտային հատվածն է։ Միասին կատարելագործելու ենք ոտքի մկանները։ Հաղորդման գործընկերն է Հայ-Ամերիկյան առողջության կենտրոնը։ Նորագույն սարքավորումներ ու վերապատրաստված մասնագետներ։ Լավագույն պայմանները՝ առողջ մայրություն եւ կանացի ներդաշնակություն ապահովելու տարատեսակ հիվանդությունների կանխարգելման ու բուժման համար։ Մոլորակի գրեթե ամեն 5-րդ բնակիչ տարապում է այս հիվանդության։ Ըստ առողջապահության համաշխարհային կազմակերպության, հենց այսպիսին է վիճակագրությունը վարիկոզ հիվանդության վերաբերյալ։ Ինչ բարդությունների կարող է բերել վարիկոզ հիվանդությունը, ինչ խնդիրներ են առաջանում այս մարդկանց մոտ եւ ամենակարևորը՝ ժամանակակից բժշկությունը հենց Հայաստանում ինչպիսի լուծման տարբերակներ կարող է առաջարկել, կքննարկենք այսօրվա հաղորդման ընթացքում։ Դիտենք իհարկե սկզբից տեսանյութը, հետո կհրավիրենք մասնագետին։ Վարիկոզը երակային պաթոլոգիա է, որի ժամանակ հիմնականում ախտահարվում են ստորին վերջույթների երակները, խանգարվում է երակային արյան շրջանառությունը։ Հիվանդության զարգացման ընթացքում կարող է առաջանալ այտուց, ցավ, մաշկի գույնի փոփոխություններ, մշտական հոգնածության զգացում։ Եթե հարազատներից շատերն ունեն երակների վարիկոզ լայնացում, ապա հիվանդության զարգացման վտանգը բարձր է նաև ձեզ մոտ։ Վարիկոզի առաջացման ռիսկի խմբում են նաև հղիության շրջանում գտնվող կանայք, որոնց մոտ երակային համակարգի վրա գործադրվող ծանրաբեռնվածությունը մեծանում է։ Երակների վարիկոզ հիվանդությունը ժամանակին չբուժելու դեպքում կարող են իհայտ գալ մի շարք ծանր հետևանքներ։ Այսօր կքննարկենք այդ թեման մեր լավագույն մասնագետներից մեկի հետ։ Գուրգեն Անդրանիկի Գրիգորյան, Ֆանարջյանի անվան ուռուցքաբանության ազգային կենտրոնի անոթային և էնդովասկուլյար վիրաբուժության բաժանմունքի ղեկավար։ Դե ինչ, հարգելի հեռուստատեսողներ, խնդրում եմ դիմավորել մեր այսօրվա առաջին հյուրին, բժիշկ Գուրգեն Գրիգորյանը այսօր մեր տաղավարում է, համեցեք բժիշկ Գրիգորյան։ Բարև ձեզ։ Եվ մենք մեր հեռուստատեսողներին խոստացել ենք, որ այսօր խոսելու ենք վարիկոզ հիվանդությունից, այլ հիվանդություններ նույնպես քննարկելու ենք անոթային, առավել եւս քանի որ դուք աշխատում եք ուռուցքաբանության կենտրոնում, նաեւ հասկանալու ենք, թե ինչ հիվանդություններ ուղեկցող ունեն ուռուցքային հիվանդներ, բայց հիմա ամենատարածված վարիկոզ հիվանդությունը։ Երբ ասում ենք, որ ամեն 5-րդը պաստացի աշխարհում ունի վարիկոզ հիվանդություն, նախ հասկանանք, դա նույն հիվանդությունն է, թե ինչ-որ տեսակներ ունի։ Ընդհանրապես, ոնց եք դուք պացիենտին բացատրում, երբ ասում եմ, բժիշկ ջան, մենք խնդրում ենք, ինձ բացատրեք, այդ վարիկոզ ասածը ի՞նչ է։ Իհարկե դուք ճիշտ նշեցիք, որ անոթային հիվանդությունների մեջ ամենատարածվածը դա երակների վարիկոզ հիվանդությունն է, որը ունի որոշակի փուլայնություն։ Եվ երբ որ մեզ ասում են, որ մեզ մոտ վարիկոզ հիվանդություն է, բնականաբար մենք սկսում ենք զննման process-ից առաջինը։ Եվ արդեն ինչ աչքով նայում եմ, այո, թե սարքավորումներն են։ Նա սկզբից այո, վիզուալ տվյալների վրա հիմնվելով նոր դրանից հետո արդեն մենք որոշում ենք հետագա տակտիկան գործիքային հետազոտությունների առումով։ Ուլտրացայնային երևի հիմնական։ Այո, ոսկե ստանդարտ հանդիսանում է դուպլեքս հետազոտությունը։ Լավ, վերջապես ի՞նչ է այդ վարիկոզ, այսինքն ի՞նչ է տեղի ունենում անոթների հետ։ Շատ լավ, փորձեմ կարճ հակիրճ բացատրել դա ի՞նչ է։ Դեպի սիրտ գնացող արյան համար պատասխանատու են մեր օրգանիզմի երակները։ Եվ ստորին վերջույթներում տեղակայված են մակերեսային համակարգեր, որոնք այսպես ասած անպաշտպան են։ Սա մեր անոթային համակարգն է, չնայածիցում է ավելի բարդ է, մեսա բարձեցված նա անոթները ավելի շատ են, բայց որպեսզի սովորական հեռուստատեսողը հասկանա, թե ինչքան շատ են մեր անոթները, հա։ Այստեղ մկանները իհարկե չեն երևում, նրանք այսպես մկաններն են, այս կարմիրներով նշել ենք զարկերակները, կապույտներով երակները, եւ փորձեմ այսպես որպեսի պատկերավոր լինի, սա մակերեսային տեղակայված համակարգերից մեկն է, այսպես ասած մեծ ենթամաշկային երակա ցողունը, որը հենց բառը արդեն ենթամաշկային
հուշում է նրա մասին, որ ինքը դուրս է գտնվում մկանների հաստությունից եւ գործնականում անպաշտպան համակարգ է, որը եւ հենց մեծ դեր ու նշանակություն ունի այս հիվանդության զարգացման մեջ, քանի որ մաշկը, ենթամաշկը, մակերեսային փակերը չեն կարողանում ապահովել կոմպրեսիա ի տարբերություն խորանի ստամակարգի եւ որոշակի գործոններով պայմանավորված, դրանք բազմաթիվ են. Կանած դեպքում հղիություն, ծնդաբերություն, ֆիզիկական ծանրաբեռնվածություն, բարձրակրունկներ, ավելորդ քաշ, դրանք բոլորը ժամանակի ընթացքում փչացնում են մեր երակներին նրան, որ այո, չկարողանալով դիմանալ այդ ծանրաբեռնվածությանը, չափերով լայնանում են եւ իրանց մեջ տեղակայված փականները, որոնք որ ապահովում են արյան հոսքի հերմետիկությունը, աստիճանական ընթացքը դեպի սիրտ, դառնում են անբավարար, անբավարար դառնում են, քանի որ ամեն պատին կպած է մի փեղկ։ Լայնացման արդյունքում այդ փականները իրարից հեռանում են, վարիկոս ձևափոխվելով արդեն սկսում է ռեֆլյուքս կոչվածը, հետ հոսքը, որը այս հիվանդության զարգացման շարժիչ ուժն է։ Ինչ վնաս է մեզ տալիս։ Հետ գնացինք, հասկացանք, լայնացան եւ արդյունքում նորմալ չկարողացավ արյունը, այն արյունը, որ պետք է գնար դեպի սիրտ, սկսեց հետ գալ։ Վերջի վերջո ի՞նչ տեղի կունենա։ Ինչո՞ւ դա, ինչ որ վտանգ ներկայացնում է, թե դա անհանգստություն է, դա ցավ է, դա այսպես հոգնածություն է, թե իրականում լուրջ խնդիր է։ Իհարկե, դա լուրջ խնդիր է, կախված փուլայնությունից, ձեր նշածը արդեն մենք անվանում ենք քրոնիկ երակային անբավարարություն։ Երբ որ քրոնիկ երակային անբավարարությունը անցնում է որոշակի փուլեր եւ իր վերջնական փուլին հանգելով ստիպում է միջամտել, դա երկու պատճառ ունի։ Դա տրոմբի առաջացումն է, այդ ձևափոխված անոթում արյան հոսքի դժվարացման, ռեֆլյուքսի պատճառով, որտեղ մենք ունենք քրոնիկական կանգ արյան, որը բերում է տրոմբի առաջացման վերջի վերջո։ Իսկ տրոմբը դա սարսափելի բան է։ Տեղակայում կախյալ սարսափելի։ Բուն տրոմբը չէ, բայց եթե տրոմբը շարժվեց ու գնաց, այո, դա իհարկե, եթե գնաց սիրտը, դա ինֆարկտն է։ Ես կուզեմ, որպեսզի, եթե ուղղ դա ինսուլտն է, ճիշտ ենք բացատրում։ Ես հիմա փորձեմ էլի հակիրճ բացատրել։ Ես կուզեմ, որպեսզի հերոստատի դողի համար հասկանալի լինի այդ, որ ասում են տրոմբը փոկվեց գնաց, դա իհարկե, այո, տեղի ունենում երակային համակարգում, բայց մասնավորապես հիմա, որ մենք խոսում ենք մակերեսային համակարգի մասին, այդտեղից եւս տեղի ունենում, ուղղակի մինչև սիրտ հասնելը եւս մեկ ճանապարհ պետք է անցնի դեպի խորանի ստամակարգ։ Եվ մենք իհարկե այդ ժամանակ որոշակի առումով հնարավորություն ենք ունենում շատ ավելի շուտ կանխարգելել, քան հենց խորանի ստամակարգում առաջացած տրոմբերի պարագայում կարող է լինել։ Իսկ մյուս սիմպտոմոկոմպլեքսը տրոֆիկ խոցերի առաջացումն է, որը իր հերթին եւս պահանջում է վիրահատական բուժում եւ հետագա եւս խնամք, որպեսզի ազատվեն եւ այդ առաջացած տրոֆիկ խոցերից, վերքերից եւ նաեւ հիվանդության վերջնական բուժումը տեղի ունենա։ Իրականում այս մարդիկ շատ են տանջվում, այդ տրոֆիկ խոցերը եւ ցավ է եւ անհարմարություն է։ Եթե սա ձեր վիրահատարանում հենց նկարանացակեն, այսօր որպես ոսկե ստանդարտ անոթային վիրաբուժության մեջ դա լազերային վիրաբուժությունն է։ Ես չէի ասի, որ ոսկե ստանդարտը անոթային վիրաբուժության մեջ, էնդովենոզ միջամտությունների մեջ, այո, լազերը հանդիսանում է ոսկե ստանդարտ, բայց այդ շարքում գոյություն ունեն եւս էնդովենոզ միջամտություններ, որից ես իհարկե օգտվում եմ լազերային թերմոաբլացիայի մեթոդից։ Իսկ դեպքեր ենք ունենում, որ տրադիցիոն վենեկտոմիան անփոխարինելի դեր ունի։ Եվ որոնց ժամանակ դա ճիշտ է, մաներ, բայց կտրվածքներն են, ստեղ ընդամենը մեկ մուտք է, եթե չեմ սխալվում։ Այո, մեզ հնարավորություն է տալիս լազերային եղանակով խնդրի լուծումը խուսափել ողնուղային ամզգայացումից, խուսափել կտրվածքից, որտեղ որ պետք է մենք ի տարբերություն բաց եղանակի, այսպես ասած, մակերեսային համակարգը անջատենք խորանի ստամակարգից եւ իրան հեռացնենք մեխանիկական ձևով, այս պարագայում ամբողջը լինում է դուպլեքս սկողության տակ, հենց վիրահատարանում, վիրաբուժի կատարմամբ, տումեսցենտ անզգայացմամբ եւ մենք անկախ ամենից, անկախ մեթոդի ընտրությունից ստանում ենք մեր ցանկալի արդյունքը, որը ի սկզբանե դրել ենք մեր առաջ։ Հիմա ես ուզում եմ, ես բժիշկ չեմ այս պահին, ես սովորական մարդ եմ,
ու փորձում եմ հասկանում։ Հիմա ես հարցեր ունեմ։ Դուք ասում եք, այս երակը, որ լայնացել է, ինչ էր անում, չէ՞։ Սարկերակով գնաց դեպի ոտքեր, ստորին վերջույթներ արյունը գնաց, հետո պիտի այդ արյունը հետ գա։ Այո, երակներով պիտի հետ գա։ Հիմա այս երակը լայնացել է, վատ է աշխատում, ցավեր է առաջացնում, խոցեր է առաջացնում։ Դուք ասում եք, եկեք այդ երակը վիրահատենք։ Վիրահատությունը կարող է լինի ձեր ասած փակ բաց վիրահատություն, հա, այսինքն երակները վենեկտամի արեցինք, տրադիցիոն հին ձևով, կարող ենք լազերով փակեցինք։ Ամեն դեպքում մենք այս երակը դարձնենք ոչ ֆունկցիոնալ։ Արանքից հանեցինք։ Բա արյունը ո՞նց է գալու։ Կամ եթե գալու է, ասենք, դա նշանակում է, որ այն մնացած անոթների վրա ավելի մեծ ծառաբեռնվածություն կլինի, բա հետո այդ անոթները էլի շարքից դուրս չեն գա։ Շատ լավ արձեք տալիս։ Այո, իհարկե, բոլոր Իվանները, երբ որ մենք խոսում ենք արդեն նախավիրահատական շրջանում, բոլորին հետաքրքիր է, թե արյունս ո՞նց է հետ գնալու կամ ընդհանրապես ո՞նց գնալու։ Այո։ Այդ երակները, որոնք լայնանում են, մակերեսային տեղակայված, իրանք ամեն վերջույթում կատարում են արյան հետ վերադարձի 5-12%։ Հիմնական գործառույթը իրականացնում է խորանի ստամակարգ։ Խորանի ստամակարգին մենք ձեռք չենք տալիս, որևէ ձևով չի դժում իր աշխատանքը։ Իսկ այն համակարգը, որը որ լայնացած է եւ մենք այդ կապակցությամբ գնում ենք վիրահատության, ինքը աշխատում է ի վնաս օրգանիզմի, փչացնելով մյուս առողջ համակարգերի աշխատանքը, որովհետև այդ համակարգերը ունեն կապեր եւ խորանից համակարգի հետ եւ մյուս տեղակայմակերեսային համակարգի հետ եւ անբավարար դառնալու արդյունքում այդ կապերի միջոցով իրենք տարածվում են մյուս համակարգերի վրա եւ առողջ համակարգը շատ արագ ժամանակում կարող են դարձնել արդեն անբավարար։ Մեր նպատակն է վերացնել այդ համակարգով արյունահոսքը։ Այսինքն, կոպիտ ասած, հիվանդ հատվածը վերացնել, որպեսզի առողջ հիվանդը ամբողջ հիվանդ համակարգը վերացնել, որպեսզի մյուս համակարգերը adekvat կատարեն իրենց ֆունկցիան։ Եթե վարիկոս հիվանդության հետ ամեն ինչ, ну, չեմ ասի, ձեզ համար գուցե արդեն ամեն ինչ հեշտ է, ամեն ինչ արդեն դարել է սովորական, բայց այնուամենայնիվ կան նաև բժշկական տեսակետից, մասնագիտական տեսակետից ավելի ցենց հետաքրքիր դեպքեր, եւ հատկապես եթե դրանք զուգակցված հիվանդություններով պացիենտներն, այսինքն պացիենտներ, որոնք ունեն ուռուցքային խնդիրներ, եւ որ դեպքերում ու ինչ վիրահատություններ են կատարվում այս պացիենտների համար։ Իհարկե, դեպքերը բազմաթիվ են եւ տեղակայումները եւս, բայց մեր բաժանմունքի ստեղծման ռազմավարական նպատակներից մեկը հենց եղել է նման պացիենտներին տեղում օգնություն ցույց տալը, որպեսզի նրանք ստիպված չլինեն կամ հիվանդանոցը փոխել կամ երկիրը փոխել, որը շատ հաճախ եղել է եւ սովորել էին, որ նման դեպքերը ուղակի անհնար է այստեղ կոպիտ ասած վիրահատել։ Մենք հիմա 80%-ով այդ խնդիրը լուծել ենք։ Ինչ է կանոն։ Արդեն կախված ուռուցքի տեղակայումից եւ ընդգրկած անոթներից վիրահատության տեսակը ու պլանավորումները տարբեր են։ Կարող եմ դեպքեր նկարագրել, որ մենք ունեցել ենք, իհարկե, ուռուցք, որը տեղակայված է եղել կոնքի խորոչում, ընդգրկելով զստային զարգերակները, երակները, ընդգրկելով արգանդի երակները։ Այս րանք են զստային անոթները, հսկայական անոթները, որոնք դուրս են գալիս աորտայից կամ միանում դառնում են սինյերակ արդեն։ Եվ երբ սրանք բոլորը գրկած են ուռուցքը ու փաթաթված է ուռուցքը, հիվանդը արյունահոսում է, վիրահատությունը շատ հարցական է, կարողանաս թե չէ, կամ հեռացնելուց այդ ամեն ինչը կարող է պարզապես ընդ ձեռքիդ մեջ պատրվել։ Այդպիսի դեպքեր ենք ունեցել, շատ ավելի դժվար, շատ ավելի դժվար տեղակայման ուռուցքի ժամանակ, այդ որով այնամզային տարածության մեծ ուռուցք, որը ընդգրկել էր աորտան, ստորին սինյերակը, ծաղ զստային, ընդհանուր զստային զարգերակը, եւ մենք իհարկե աշվի առնելով երիտասարդ տարիքը որոշեցինք ռադիկալ մոտեցում ցուցաբերել եւ գնացինք վիրահատության։ Մեզ հաջողվեց ուռուցքը ամբողջությամբ հեռացնել, բայց ճանապարհին ունեցանք իհարկե իրեն բնորոշ բարդությունները, որը բերեց աորտայի պատրման, բայց ոնց ասեմ, փարկացում մեզ մոտ հաջողվեց դուրս գալ։ Մեր հերոստատտորին կարողանան բացատրել, կարող է շատ լավ վիրաբույժ լինել, դու կարող ես շատ լավ որովայնային վիրաբույժ լինել, դու կարող ես շատ լավ գինեկոլոգ լինել վիրաբույժ, բայց եթե Աստված հերոտանի, հա, աորտան պատրվեց ու կողքը չկա
անոթային վիրաբույժ, իրականում ռեալ չի, որ կարողանաս այդ հիվանդին փրկել, եւ այո, այնպիսի հիվանդանոցում, ինչպիսին ուռուցքաբանության կենտրոնն է, որտեղ ամենածանր հիվանդներն են այդ տվում վիրահատվում, բնական է, որ անոթային վիրաբույժը այսպես մի վիրահատարանից մեզն է մտնել, բայց ես կուզենամ նշել, որ մեր կենտրոնում բոլորն են կարևոր, եւ սկզբունքը այսպեսին է, որ բոլորը մեկի մեկը բոլորի համար են աշխատում։ Բոլորովին վերջերս մենք ունեցանք արդեն վիրասրահ, դարձրեցինք հիբրիդային վիրասրահ, որտեղ հնարավորություն ենք ունենում անոթային ու զարգերակային խնդիրները լուծել բացի եւ փակի համակցությամբ, եւ ուզենամ նշել, որ հիբրիդային վիրահատությունները աշխարհում ունեն բավականին լավ արդյունքներ, եւ ամեն հնարավորության դեպքում մենք փորձում ենք այս մեթոդը կիրառել սպասելով լավ արդյունքների։ Իդեպ մենք հիմա գնացինք, սկսել էինք վարիկոս հիվանդությունից, որ բարորակ այսպես հիվանդությունների թվին է պատկանում, հետո գնացինք ճարորակ, հիմա վերջապես ուզում նաեւ հասկանամ, ձեր բաժանմունքը հիմնականում ինչով է զբաղվում, դրանք դրսից սովորական պացիենտը իր վարիկոզով կարող է գալ վիրահատվել, թե հիմնականում դա կուրուցքային հիվանդներն են։ Ոչ, իհարկե, սպասարկումը տեղի ունենում ոչ միայն օնկո խնդիր ունեցող պացիենտներին, եւ մեզ դիմում են շատ քաղաքացիներ, որոնք ընդհանրապես կապ չունեն օնկոհիվանդությունների հետ, եւ բոլորին ադեկվատ եւ մասնագիտացված օգնությունը ցուցաբերվում է, ինչպես բաժանմունքի անունից երևում է, անոթային եւ էնդովասկուլյար վիրաբույժության բաժանմունք, բոլոր պացիենտները, ովքեր ունեն անոթային խնդիրներ, կլինի երակային համակարգի թե զարգերակային համակարգի, հնարավորություն ունեն դիմելու, դիմում են եւ ստանում են բուժօգնությունը մեր բաժանմունքում։ Ինքս աշխատել եմ 10 տարուց ավել այդ կլինիկայում, այդտեղ եմ այսպես բժշկական կարիերան սկսել, մեծ մասամբ այնտեղ իմ ընկերներն են աշխատում, եւ ես ուրախ եմ, որ այսօր մեր հյուրը ուռուցքաբանության ազգային կենտրոնի անոթային եւ էնդովասկուլյար վիրաբուժության բաժանմունքի ղեկավար Գուրգեն Գրիգորյանն է։ Ձեզ հաջողություն, շնորհակալություն մեր հաղորդման մասնակցելու համար, մնացեք մեզ հետ։ Ինչ արգելի հեռուստատողներ, շարունակենք հաղորդումը, խորտներ ծնողներին խորագիրն է, մեր հյուրը մանկաբույժ Մարի Դարակչյանն է, ողջույն բժշկուհի։ Ողջույն։ Եվ մենք այսօր խոսում ենք մեր փոքրիկների ատամների մասին, ապելի ճիշտ ատամների խնամքի մասին, բայց մինչև խնամքը եկեք փորձենք հասկանանք նորմաները, որովհետև տարբեր տարիքում են առաջի ատամները ծկլտում, եւ շատ հաճախ մամաները ինձ թոմացից դիմում են, ասում են, երեխաս արդեն 9 ամսա կա, 10 ամսա կա, դեռ ատամ չունի, ինչ անենք։ Պանիկան սկսվում է 1 տարեկանին մոտ, երբ իրոք երեխան ատամ չունի, բայց բոլոր ուղեցույցները ասում են, որ մինչև 18 ամսեկան, այսինքն 1 տարի 6 ամսեկան հասակը մենք կարող ենք հանգիստ սպասել, եւ եթե 1.5 տարեկանում արդեն երեխան ատամ չունի, այս դեպքում արդեն ուղղորդում ենք մանկական ստոմատոլոգի մոտ, որը իրականացնում է ծնոտների ռենտգեն հետազոտություն, ողջելու համար արդյոք այդ սահմերը ներսում կա թե չէ։ Ստորին սահմանը 3 ամսեկանն է կարծես, թե ամենաստորինը, որը ես գտել եմ գրականության մեջ։ Ամենաատամնավորների 3 ամսականից դրանից շուտը արդեն կարող ենք խոսել այն երեխաների մասին, ովքեր բնածին ատամներ ունեն, այսինքն նատալ ատամները, որոնք այլ խնդիրներ են։ Եվ իհարկե ատամները հենց որ ծկտում են կամ այդ ծկտման շրջանում մայրերի մոտ սկսում են լուրջ խնդիրներ եւ լուրջ հարցեր, արդյոք այդ ատամների ծկտումից երեխան կարող է ջերմել, ունենալ փոր լուծություն, ականջի ցավ եւ այլն։ Ուզում եմ ընդհանուր մի հատ այս թեմային առնել, ասել, որ ոչ, այո, փոքր դիսկոմֆորտ, քիչ սուբֆեբրիլ ջերմություն 1 օրով, կես օրով կարող է լինել, բայց եթե ձեր երեխան արդեն մի քանի օր ջերմում է, կապել դա ատամների գործընթացի հետ, իհարկե սխալ է, պետք է պարտադիր դիմել բժշկի։ Ինչ վերաբերվում է ատամներին, ատամների խնամքը պետք է սկսել հենց առաջի ատամիկի ծկտումից։ Առաջին ատամիկի ծկտման ժամանակ մեզ կարող է պետք չլինել այս խոզանակը եւ պետք չլինել ատամի մածուկը, մեզ կարող է պետք լինել ուղղակի մեր սեփական մատը, որի վրա կարող ենք թանձիվ փաթաթել եւ ուղղակի ջրով զգուշորեն մաքրել ատամիկը առանց լինդը վնասելու։ Ուզում եմ ասել մի քանի պայման կապված խոզանակի հետ։ Խոզանակը պետք է լինի փափուկ, եթե անգամ խոզանակ ենք օգտագործում, եւ կարող է լինել սիլիկոնային այլ ընտրանք։ Սրանք էլ շատ են գալիս։ Կարծես թե այո, մենք ունենք այսպիսի խոզանակներ, որոնք աշխատում են երկու կողմով։ Կարող ենք աշխատել այս կողմով եւ կարող ենք աշխատել այս մյուս կողմով, տարբերություն չկա, որը մեզ ավելի հարմար է, թեպետ այս կողմը ավելի նախատեսված է լեզվի մաքրման համար։ Իդեպ
Մի հատ էլ ցույց տամ մեր հերոստատտողին, այս մատի վրա հագցնում եք, այսպես սա ատամիկների համար, սա լեզվի համար, եթե լեզուն մաքրելը ընդհանրապես խորտ տալիս եք, թե չէ։ Կարելի է դառնալ միայն այն երեխաների շրջանում, ովքեր ունեն բավական արտահայտված սննդի մնացորդների առկայություն լեզվի վրա, չնայած բոլոր ստոմատոլոգները խորհուրդ են տալիս մաքրել լեզուն, քանի որ նա նույնպես կարող է իր վրա պարունակել սննդի մնացորդներ, ինչը ինքնին բակտերիալ, այսպես ասած, գերաճի պատճառ դառնա բերանի խորոչում, նաև ախտահարելով ատամները։ Այնուհետև մինչև 2 տարեկան անկախ ատամների քանակից մենք մածուկ չենք օգտագործում, որովհետև մածուկը հիմնականում իր մեջ ֆտոր է պարունակում, իսկ երեխաները մինչև 2 տարեկանը չեն կարող թքել եւ հետեւապես կուլ են տալիս։ Իսկ դա վտանգավոր է, որովհետև մենք կարող ենք ունենալ ֆտորի մակարդակի բարձրացում։ Իսկ եթե վրան գրած է, որ սա մանկական է, ֆտոր չի պարունակում, կարող եմ դրանք օգտագործել։ Եթե 0 պլյուս է գրված, բայց սովորաբար ուղեցույցները խորհուրդ են տալիս 2 տարեկանից մինչև այդ չսովորական ջուրը լրիվ բավարար է։ Եվ ինչով է կարևոր այս սովորույթը դարձնել ատամների մաքրումը, որովհետև մինչև 1.5-2 տարեկան երեխաները ունենում են գիշերային հաճախ կրծքով կերակրումներ, եւ եթե մենք համեմատենք կրծքով կերակրվող երեխաների մոտ կարիեսի առաջացման ռիսկերը ի համեմատ կրծքով չկերակրվող երեխաների, նրանք մի փոքր բարձր են ի հաշիվ գիշերային կերակրումների, որի ժամանակ բնականաբար ծնողը միշտ չէ, որ դրանից հետո մաքրում է ատամները, եւ փաստորեն ստացվում է, որ ամբողջ գիշեր այդ կաթնաշաքարը ունենում է, այսպես ասած, միջավայրի արդյունք։ Ընդհանուր առմամբ մենք մեծ ասակների պարագայում գիտենք, մի հատ առավոտ, մի հատ երեկոյան երեխաների համար, եթե կրծքով է կերակրվում, կարելի է օրվա մեջ 3-4 անգամ մաքուր ջրով եւ խոզանակով անցնել, հաշվի առնելով այդ բարձր ռիսկերը, որտեղ շատ հաճախ մենք տեսնում ենք երեխաներ, ու մոտ ատամների պսակը ամբողջությամբ քայքայված է արդեն 1.5-2 տարեկանում, եւ հասկանում ենք, որ այդ երեխաների այս կաթնատամները նրանց դեռ պետք է ծառայեն մինչեւ 5-6 տարեկանը, երբ կսկսեն հիմնական ատամների ծկտումը, եւ քանի որ ատամները չկան կաթնատամները, դա կարող է ազդել նաև կծվածքի վրա։ Եվ վերջապես մածուկի ընտրությունը, երբ է գալիս մածուկը, ասացիք 2 տարեկանից հետո։ 2 տարեկանից հետո, օրը 2 անգամ։ Պետք է արդյոք մածուկները լինեն առանձին ընտանիքում մեծահասակների եւ փոքրերի։ Այո, որովհետեւ փոքրերի մածուկները ավելի քիչ կոնցենտրացիա են պարունակում տարատեսակ նյութերի, նրանք համայն առումով ավելի ադապտացված են երեխաների շրջանում օգտագործման համար, եւ ամենակարևորը, շատ փոքր քանակով են օգտագործում, այսինքն ծավալը հատիկը մածուկի չափը ձավարահատիկի հետ համադրելի լրիվ բավարար է երեխայի ատամները լվանալու համար, օրը 2 անգամ։ Փորձում ենք մաքսիմալ սովորեցնել, որ երեխան ողողած ջուրը ուղակի թափի բերանից։ Որտեղ ենք եւ ինչպես ենք պահում խոզանակը։ Խոզանակը կարող ենք պահել բնականաբար լոգարանում, լավ կլինի, որ այդ խոզանակը լինի առանձին, որպեսզի ծնողների խոզանակների ծայրերի հետ հպված չլինի։ Որտեւ մենք ունենք մեր միկրոֆլորան, որ հեչ պարտադիր չի, որ բացարձակ, այսինքն պետք է լինեն առանձին, եւ պրինցիպալ խնդիր է, որ լինեն բաց։ Այո, չի կարելի փակել խոզանակները։ Կան խոզանակների ամաններ, կան, չէ, բայց դրանք ճամփորդության համար, տեղափոխելու համար են։ Երբեք ու երբեք չփակեք խոզանակը, որովհետև խոնավ վիճակում դուք չեք կարող ամբողջությամբ ցորացնել։ Խոնավ տուփի մեջ փակեցիք, այնտեղ ստեղծեցիք հրաշալի միկրոֆլորա, որպիսի տարբեր բակտերիաներ բազմանան, եւ հետո այդ բազմացած բակտերիաներով խոզանակը էլի մցրեցինք երեխայի բերանը։ Չի կարելի բաց։ Նաև կա պրակտիկա, որը որ ոչ բոլորն են օգտագործում, կարելի է լվանալուց առաջ ատամները եւս լվանալ խոզանակը։ Անպայման։ Դե ինչ, հարգելի հեռուստադիտողներ, սա խորհուրդներն էին ծնողներին մեր լավագույն մանկաբույժների կողմից, մնացեք մեզ հետ։ Շարունակում ենք հաղորդումը, հարգելի հեռուստատողներ, դեղատոմս եւ ոչ միայն հատվածով մեր գործընկերը Family Farm դեղատնային ցանցն է մեր բարեկամը դեղերի աշխարհում։ Իմ հյուրն է Family Farm-ի տնորեն Լիլիկ Մելիքյանը, ողջույն Լիլիկ, եւ մենք այսօր խոսում ենք մանկական սննդի մասին։ Եկեք մանկական սնունդը միանգամից բաժանենք 2 հատվածի, դրանք կաթնախառնուրդներն են եւ հավելյալ սնունդը։ Այո, եւ նշենք, որ նորասնային շրջանում մինչեւ 6 ամսեկան
երեխաների համար, նորածինների համար միակ իդեալական սնունդը դա մայրական կաթն է եւ որևէ այլ սնունդ նախ չի կարելի եւ եթե խոսում ենք արդեն կաթնախառնուրդների մասին, միայն բժշկի ցուցումով այո։ Հիմա տեսեք, անգամ որպեսզի պատկերացնեք, մենք այստեղ կաթնախառնուրդներ չունենք, ինչու՞, որովհետեւ օրենքով Հայաստանում արգելված է կաթնախառնուրդների գովազդը, որովհետեւ մեր պետությունը խրախուսում է միայն ու միայն կրծքով կերակրել է աշխարհի ամենալավ ֆիրմաները, ամենա, չգիտեմ, այն թանկ կաթնախառնուրդները, ամենագովազդված, ամենանտունված, նրանցից որևէ մեկը չի կարող փոխարինել մայրական կաթին, չկա այդպիսի բան, բացառված է, համենայն դեպս դեռևս ստեղծված չի։ Այո, շատ են հիմա այծի կաթով կաթնախառնուրդներ են, որոնք ֆորմուլ են, բայց միևնույն է, իրենք չեն փոխարինում։ Լավ, հիմա կաթնախառնուրդների հետ կապված, ինչ այնուամենայնիվ, եթե պետք է ընտրություն կատարվի, սրանք նույնպես եւ պահպանման պայմանները, այսինքն կամ փոքր տուփերով, կամ մեծ տուփերով, օրինակ որն եք դուք խորուրդ տալիս։ Կաթնախառնուրդները ցանկալի է պահել համապատասխան պայմաններում, իրենք սենյակային, բայց ոչ բարձր ջերմաստիճանային, իրենց հիմնական նշումը մինչեւ 25 ջերմաստիճանը, եւ ցանկալի է, որ այո, փոքր տուփերով լինի, որպեսզի բացի ջերմաստիճանը նաև պահպանման խոնավության պայմանները ճիշտ պահվի, եւ օրինակ եղել են դեպքեր տեղադնում, երբ որ գալիս են ասում են որթնածա, հա, կաթնախառնուրդը, բայց իրականում պարզվում է, որ իրենք դա մոտ 1 ամիս պահել են խոնավ դարակում, որտեղ որ որթնել է այդ կաթնախառնուրդը։ Իրականում շատ կարեւոր է այդ պահպանման պայմանները ճիշտ պահելը։ Իսկ կարելի օրինակ իրան սառնանում պահել, բացեցի, օգտագործեցի, այն դնեցի սառնանում։ Իրենք չեն պահանջում։ Մենք գիտենք, որ կաթը օրինակ մենք պահում ենք սառնարանում, իսկ ինչի՞ ես կաթնախառնուրդը չպահեմ սառնարանում։ Կարելի է նաև պահել, բայց չեմ պահանջում, այսինքն այստեղ կարևոր չի որտեղ ենք պահում, կարևոր է ջերմային ռեժիմը պահպանվի։ Եթե սենյակային, որին գրած է սենյակային, ուրեմն պահում ենք սենյակային։ 4 ամսականից սկսած մենք սկսում ենք երեխային սովորեցնել այլ սննդատեսակ։ Հավելյալ սնունդ օգտագործել, այո, եւ մայրիկները հիմնականում որպես ամենաջրին տարբերակ օգտագործում են պատրաստի խյուսերը, կաշաները օգտագործելը, իրենք ճիշտ է, շատ հեշտ են, ընդամենը ջրով բացում եւ տալիս են։ Գուցե եւ ճիշտ են, դա մենք չենք կարող ասել, հա, շատ մանկաբույժները կարող են ասել, մենք կարող ենք ասել, որոնք ինչ տարբերակներ կան։ Առհասարակ մեր տեղատանը Family Farm-ում գրեթե Հայաստանում առկա բոլոր տեսակները կան մանկական սննդի, եւ իրենք սկսում են 4 ամսականից սկսված, ցանկալի է, որ միա կոմպոնենտ բաղադրիչներով խյուսեր եւ կաշաներ սկսել օգտագործել, հետո նոր անցնել արդեն բազմակոմպոնենտային, որպեսզի ավելի հագեցված լինեն վիտամիններով։ Չգիտեմ դուք ոնց, ես բոլորը համարյա փորձել եմ, որովհետեւ տենց է, չէ՞, որ երեխաներին մաման կաշան պատրաստում է, հետո տալիս է երեխային, հետո եթե մաման չի փորձում, տալիս է papa-ին։ Հետո եթե երեխան չի ուտում, ասում է՝ դելա ոչ չեմ տալու, սովորաբար papa-ները այդ կաշաները, ինձ որ ես կաշաների մեծ փորձ ունեմ, լինելով 4 երեխաների հայր, ասեմ, որ դիս իրենք շատ համով են։ Այո։ Իրանք համով են ու իրանք ունեն քաղցր համ, իրանց մեջ շաքար կա։ Շատ հաճախ վրացը շաքար չկա, բայց իրենք ցանկալի է, որպեսզի իրենք շաքար չպարունակեն, այլ շաքարի փոխանիշներով լինեն քաղցրությունը տրված, եւ հիմնականում սա է հիմնական պատճառը, որ մայրիկները խուսափում են տնային պայմաններում պատրաստել եւ օգտվում են նմանատիպ կաշաներից, քանի որ իրենք ավելի ադապտացված են իրենց համը եւ երեխաները ավելի հաճույքով են ուտում։ Չնայած որ գուցե նույն բրինցն է իր մեջ բնակուն, նույն ավսյանկան է կամ գրեչկան, բայց համային որոշակի ադապտացիաներ արված երեխայի քիմքին ավելի հաճելի դարձնելու համար։ Ես անկեղծ ասած, բացի հանային ադապտացիաներից, ես նաև նայում եմ, թե իր մեջ ինչ է պարունակ միկրոէլեմենտները, վիտամինները, եւ հասկանում եմ, որ շատ հաճախ այսպես հավաքածու է, որը եթե լավ համային բան, ես հրա մեջ ոչ մի վատ բան չեմ տեսնում։ Ես մի քիչ վերապահումով եմ, մի քիչ չէ, իրականում վերապահումով եմ մտնում այսպիսի կերերին, որոնք որ գիտեմ երեխաները էլի շատ սիրում են ու ծնողները նույնպես։ Իրենց վտանգը գալիս է կոնսերվանտներից, քանի որ մենք գիտենք, որ նույն սալորաչիրը, որը որ սա ամենաանմեղ տարբերակն է, որը որ կարելի է օգտագործել,
Բնականաբար չի կարող իր պահպանման ժամկետը լինել 6 ամսից մինչև 1 տարի։ Հետևաբար իր մեջ կա որոշակի կոնսերվանտներ, որոնք որ գուցե եւ ոչ այդքան ցանկալի են երեխայի համար։ Այսինքն ցանկության դեպքում, եթե մաման կամ տատիկը չալարի կամ թեկուզ լավ պապան չալարի, կարող ենք այս ամեն ինչը նաեւ տնային պայմաններում սարքել եւ իր մեջ կոնսերվանտ չի լինի։ Եթե դուք ալարում եք, ապա այդ դեպքում դուք իրենք շատ լավ ընտրություն են ճանապարհի համար դրսում երեխային փոխանցում։ Այդ է համաձայն եմ։ Եթե դուք այսօր ասենք թե տեղ ունեք, բայց ոչ ամենօրյա, էլ։ Իհարկե, ոչ ամենօրյա։ Եթե դուք ինչ-որ տեղ եք գնալու, եթե դուք քրիկ ունեք, օքեյ, այդ ժամանակ կարելի է վերցնել, օգտագործել։ Հիմա օրինակի համար նայում եմ սրանց պահպանման ժամկետը 1 տարի է։ Այսինքն ինքը միանշանակ եւ վրան էլ հաստատ գրած կլինի, որ ինքը պարունակում է կոնսերվանտներ։ Այդ դեպքում կարող եք օգտագործել։ Եթե չէ, եթե դուք տանն եք, եթե դուք ունեք ժամանակ, ապա հաստատ ավելի լավ է ինքնուրույն էս ամեն ինչը պատրաստել։ Բայց կաշա ես ինքնուրույն չեմ կարող պատրաստել, կաշաների պարագայում։ Իհարկե, ես կարողանում եմ շատ հեշտ։ Եվ բլենդերով իրենք ընդհանրապես նույն հացահատիկն են, որոնք որ բլենդերով անցկացված են, եւ ավելացված է որոշակի մրգային կամ բանջարեղենային հյուսեր։ Բայց պետք է անպայման նշել, որ քանի որ մենք այս դեպքում առնչվում ենք 4 ամսական եւ գուցե մինչեւ 1 տարեկան երեխաների հետ, շատ կարեւոր է այդ բաղադրիչներն էլ ճիշտ ընտրել, ճիշտ քանակներով, որովհետեւ ոչ բոլոր մրգերն ու բանջարեղեններն են կարելի այդ տարիքում տալ, իսկ այս պարագայում արդեն ընտրված են եւ մասնագետների կողմից հաստատված են, որ օրինակ առաջինը պետք է սկսել ծորենի կաշայից, հետո անցնել ավսյանկա, գրեչկա, հա, որ տարիքում որն է ավելի ճիշտ օգտագործել։ Իդեպ սրանց արդեն բացելուց հետո ինչքան ժամանակ կարելի է ցանկալի։ Այո, իրենք հիմնականում վրան նշվում է 3-ից 1 շաբաթ, 3 օրից մինչև 1 շաբաթ, եւ ցանկալի չի ավել պահել, եւ պահելու պայմանները եւս պետք է ասեմ, որ ելի 4 շատ կարեւոր է, ինքը 4 լույսից հեռու տեղում լինի, որպեսզի խուսափենք որևէ միկրոօրգանիզմների ներթափանցումից։ Իդեպ ելի հետ գնամ կաթնախառնուրդներին, որոնք որ մենք այսօր չենք ցույց տալիս, մենք չենք գովարտում, մենք դրանց ընդհանրապես այդտեղ չունենք, բայց նրանք լինում են այսպիսի ստվարաթղթի տուփերով եւ լինում են մետաղական տուփերով։ Այո, եթե ինքը ստվարաթղթի տուփի մեջ է, պարտադիր իր ներսում պետքա լինի թիթեղիա որևէ տուփի մեջ, քանի որ միայն դա է պահում այդ ստերիլությունը եւ որևէ այլ միկրոօրգանիզմների ներթափանցումը։ Այսինքն որևէ տարբերություն իրականում, թե դուք եք օրինակ նախընտրում մետաղյա տուփերը։ Երևի ավելի հարմար են, ավելի ճիշտ են պահել եւ ավելի կխուսափենք որևիցե տեխնիկական խնդիրների սպահման պայմանների։ Շնորհակալություն, հարգելի հյուրատողներ, ինձ համար շատ հաճելի էր, որ դեղագետը, դեղատնային ցանցի տնօրենը, որը որ այս ամեն ինչը ունի իր դեղատան մեջ, այդ ամենայնիվ մեզ այսօր խորհուրդ էր տալիս տան պայմաններում, եթե հնարավորություն ունեք, եթե ժամանակ ու ցանկություն այդ ամեն ինչը պատրաստեք, ու հետո նոր նաեւ կարող եք այս ամեն ինչի դեպքում ցանկության դեպքում դիմել տեղատներ։ Այո, պետք է երեխաները սնվեն, պետք է սնվեն ճիշտ, պետք է սնվեն ճիշտ ռացիոնով, ճիշտ չափաբաժիններով, ճիշտ որոշումներով, բայց ամենակարևորը նաև պետք է հասկանանք, որ չվնասելու սկզբունքը առաջինն է, եւ ամենամեծ սխալներից մեկը, ես հիշում եմ, որ մեր մանկաբույժները նշում են, դա երեխաներին ուշ միս տալն է, որովհետեւ միշտ նշում են, որ 6 ամսականից երեխան անպայման արդեն պետք է սկսի միս ուտել, որովհետև դրանից կախված է նրա զարգացումը, նրա ինտելեկտը եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Հիշեցնեմ, մեր գործընկերը Family Farm-ն է, տեղատնային ցանցի ղեկավարը Լիլիթ Մելիքյան այսօր մեզ պատմում էր մանկական սննդի մասին, մնացեք մեզ հետ։ Շարունակում ենք հաղորդումը, արդեն գեղեցկության գաղտնիքներն են մեր եթերում։ Մենք այսօր գտնվում ենք Հելիոս բժշկական կենտրոնում, զրուցում ենք պլաստիկ վիրաբույժների հետ Գուրգեն Բեկլարյանի եւ Էրիկ Մանուկյանի հետ ողջույն, եւ որոշել ենք մոտակա 5 րոպեների ընթացքում միանգամից երկու թեմա քննարկել, երկու մասնագետների համար ոչ այդքան բարդ, բայց սովորական մարդկանց համար բավականին շատ բարդություններ առաջացնող խնդիրներ։
Առաջինը ամենատարածված ինձ թվում է խնդիրներից մեկը, մենք այսօր խոսել ենք լոշտակության մասին, այո, մարդիկ կան, որ ունեն խնդիր եւ չեն ուզում այդ խնդրով ապրեն, նրանք ուզում են այդ ամեն ինչը շտկել։ Եվ երկրորդ խնդիրը դա քթի ծայրի կախվածություն ճիշտ կլինի, եթե այդպես ասեմ, մարդիկ կան, որ այսպես կախված է ու ուզում են շտկել։ Ինչ կարելի անել։ Սկսենք լոշտակությունից։ Ինչ է ընդհանրապես լոշտակությունը։ Ուրեմն լոշտակությունը, այսպես բժշկական տերմիններով եթե բացատրենք, իրենց ներկայացնում այն խնդիրը, երբ ականջախեցին գլխից 2 սանտիմետրից ավել հեռավորության վրա է։ Վա, այսինքն հենց հիմա կարող ենք ստուգել, հա՞։ Լավ, մենք սովորացնում ենք հարգելի հեռուստատողներ, հիմա դուք հնարավորություն ունեք արագի մեջ։ Մեզ ինչապես մեհա։ Ես ավելի հեշտ մեթոդ կարող եմ ասել, կա ավելի պրակտիկ մեթոդ, եթե մատը դնում ենք ականջի եւ գլխի արանքում եւ այն հեշտությամբ մտնում է եւ դեռ մնում է տարածք այդ հատվածում, ապա ունենք լոշտակություն։ Չմնաց։ Չոնը։ Հիմա այս մեջ լոշտակ ընկերնա, այսպես։ Բանտը դրեցինք, ասենց գնաց, եկավ ազատ եւ որոշեցինք շտկել։ Դուք կբացատրեք վիրահատությունը։ Վիրահատությունը տեխնիկապես բավականին պարզ է, իրականացնում ենք մոտավորապես 40 րոպեի ընթացքում, որի ընթացքում ունենում ենք կտրված ականջի եւ գլխի սահմանագծին եւ աճառները, ականջի աճառները նեղացնում ենք հատուկ կարելի միջոցով, որի ընթացքում արդեն ականջը հետ է գալիս եւ ավելի այդ 2 սանտիմետրը, որը ունենք, փոքրացնում ենք եւ ականջը կիպ հարում է գլխին։ Էրիկ, ես լսել եմ տարբերակներ, երբ ասում են, որ երբեմն ամեն ինչ շատ լավ աշխատվում է, բայց մի քանի ամիս հետո կամ մի տարի հետո էլի լոշտակությունը վերադառնում է։ Այդպիսի բան։ Նայեք, այդպիսի բան կարող է լինել որոշ դեպքերում, քանի որ ականջի աճառը ունի հիշողություն, այսինքն եթե հետ վիրահատական ընթացքը մենք սխալ վարենք, ապա իհարկե հնարավոր է, որ ականջը իհարկե ոչ ամբողջությամբ, բայց որոշ չափով հետ կա։ Այսինքն վիրահատությունը կարելի անել շատ ճիշտ, շատ լավ, բայց հետ վիրահատական շրջանը վատ վարելու դեպքում։ Հետ վիրահատական շրջանը արդեն ոչ միայն կախված է մեզանից, այլև բուժարուից, այսինքն այստեղ մեր երկուսի համագործակցությունն է, քանի որ մենք նշանակում ենք հատուկ ամուր վիրակապ, որի միջոցով ականջը կիպ հարում է գլխին։ Ինչքան ժամանակ։ 14 օր անընդմեջ, իսկ դրանից հետո գիշերները միայն մոտ 2 ամիս նշանակում են։ Եթե 14 օր անընդմեջ 2 ամիս գիշերները վիրահատությունը լավ է արած, հետ գալու տարբերակ էլ չկա։ Քթի ծայրն է կախված։ Այո, պակաս տարածված խնդիր չէ, այն պացիենտները, ովքեր գանգատ ունեն կապված քթի արտաքին տեսքի հետ, և չեն ուզում օրինակ իրականացնել ամբողջական ռինոպլաստիկ վիրահատություն, այս պարագայում եթե գերազանցապես խնդիրը քթի ծայրի հետ է կապված, այսինքն ունենք ոսկրային դեֆորմացիաներ, քթի միջնապատի դեվիացիա, չեղվածություն աճ կամ ծա, ու բոլորը բողոքում են, ասում են դուք ձեր քիթը անդադ խոցում եք որտեղ որ պետք չի, այո, քթի ծայրի երկարություն, այսպես ասած, և ունենք կարճ ասած շնչառական խնդիրներ և զուտ պլաստիկա, այո, զուտ պլաստիկա, և ապավելու ենք արտաքին տեսքը միայն, լավ տեսքը։ Կատարում ենք միջամտություն քթի ծայրի հատվածում, սա տեսականորեն հենց ռինոպլաստիկան է, բայց ռինոպլաստիկան էտապային վիրահատություն է, աշխատանք քթի ծայրի հետ, ոսկրային մասի հետ, միջնապատ եւ խեցներ։ Այս պարագայում նույն աշխատանքը, երբ որ մենք քթի ծայրի վրա ենք անում ֆուլ ամբողջական ռինոպլաստիկայի ընթացքում, նույն աշխատանքը կատարվում է նաեւ այստեղ։ Միայն մոդելավորում ենք քթի ծայրի բաղադրիչները, աճառները եւ այս կերպ կարողանում ենք պացիենտին հնարավորություն տալ ունենալու իր երազած քիթը առանց կապտուկների, որտեղ մենք ոսկրային բաղադրիչներին չեն կպնում եւ ինչ բոլորս գիտենք, որ ոսկրային, այո, առանց այդ վիրակապերի, թե այստեղ վիրակապեր լինում, բայց ֆիքսող վիրակապը իրենից գիպսային բնույթ չի գրում, այսինքն ֆիքսող վիրակապը, որը կպչուն ժապավեններ է իրենից ներկայացնում, գիպս չի տեղադրում։ Սա մշտական, այո, արդյունքը մշտական է։ Ես գիտեմ, որ կան միջամտություններ, երբ ներարկումների հավանաբար այդ ծայրը, չէ, մի քիչ բարձացնում են, բայց դա ժամանակ ինչ-որ ժամանակ հետո չնա։ Սա ուրիշ բան է։ Սա նույն ռինոպլաստիկան է, որը ապահովում է արդյունք ամբողջ կյանքի համար։ Չենք ներարկում ծավալ հաղորդող նյութեր եւ չենք ունենում ժամանակավոր արդյունք։ Արդյունքը մշտական է ամբողջ կյանքի համար։
վիրատության տևողությունը։ Վիրատության տևողությունը կարող է ձգվել մինչև 1 ժամ, բայց այո, տեղային անզգայացումով, ինչը մեծ հնարավորություն է պացիենտի համար խնայել ժամանակ եւ չանցկացնել որևէ օր հիվանդանոցում, կլինիկայում եւ միանգամից լինել տնային խնամքի մեջ։ Բժիշկ Մանկյան շատ լավ ձև սովորացրեց, ոնց կարելի է որոշել ականջների լոշտակություն ունենք, թե չէ, քիթը կախված է, թե չէ, կարելի է ինչու։ Այս պարագայում իհարկե կա էլի պաստորեն տեստ կա ինչու։ Քիթը ընկած հատվածում, երբ որ մենք ուշադրություն ենք դարձնում, անկյունային որոշակի տեսք ունի քիթը եւ այստեղ ոնց է ուղիղ անկյունը ստացվում։ Եթե անկյունը 90 աստիճանից ավելի փոքր չէ, այս պարագայում չենք ունենում, ունենում ենք քթի ծայրի կախվածություն, երբ որ արդեն 90 աստիճանից բարձր է, ամտիրը։ Այո, միջամտություն կատարելու անդրադարձություն չկա։ Սա գեղեցկության գաղտնիքների բացահայտումն էին Հելոց բժշկական կենտրոնում, մնացեք մեզ հետ։ Այսպես հարգելի հեռուստատողներ, շարունակում ենք հաղորդումը, մարզվում ենք մենք Ռիբ Էքսպորտային ակումբում պրոֆեսիոնալ մարզիչների հետ, Վանայի հետ ենք այսօր աշխատում, ողջույն։ Եվ Վանան առաջարկեց թեմա՝ վարժություններ այն մարդկանց համար, ով մոտ ցավում են ծնկները։ Հիմնականում թե այն մարդկանց համար, որ ծնկներն են ցավում, թե այն մարդկանց համար, որ վիրահատություններ են կատարել, ասենք ծնկի հետ կապված։ Հա, բայց որոնք որ գիտեն, բժշկի հետ խորհրդակցել են, գիտեն, որ իրենց այդ վարժությունները կատարելի է, հա։ Ծնկով ցավող մարդիկ, այն մարդիկ, ովքեր տարապում են ծնկի ցավից, վախենում են հիմնականում անել ոտքի հետ կապված վարժություններ, որը 100% սխալ է, քանի որ ծնկի ցավերը հիմնականում գալիս են մկանային թուլություններից։ Մի քիչ համաձայնեմ, որտեղ դեպքեր կա, որ հա, այս վարժ ծուները կարող են ավելի վատացնել, դրա համար մի հատ գնում ենք խորհրդակցություն բժշկի, բժշկը ասում է, օքեյ, դա լավ է։ Անում ենք Ռիբ Էքսպորտային ակումբում, եթե արդեն մտնում են Ռիբոկ, իրենք կանարքային հետևեն մարզիչների որոշենք։ Չէ, ունենք սենյակ, որտեղ ֆիզիոթերապիա աշխատում, կան սարքավորումներ, նախ ճշտում են, հետո անցնում են կեսը։ Եթե չեմ անցնում, ասում ենք գնաս տեղից։ Քեզ էլ չեն ասում, գնա։ Չէ, հիմնականում տենց չեն վերաբերվում այստեղ, կարողանալ։ Ասեն, գնա պարապելու։ Լավ, գնացինք պարապելու, ինչ լավ վարժություն էիր ցույց տալու այսօր։ Հիմնականում քառագլուխների համար է այս վարժությունը, նախ ուշադիր ենք լինում, որ տրինաժորը մեր մամնի համապատասխան լինի։ Դասավորեց իր համար, որպեսզի ճիշտ լինի, ծանրությունը հավեսը։ Ստանդարտ հայ կանանց չափն է, որտեղ է։ Բոյի բանի առումով հիմնականում մեծ մասը ցեն։ Դե հլ մի հատ ասա հայ ստանդարտ հայ կինը քո պատկերացմամբ։ Ստանդարտ հայ կինը իմ պատկերացմամբ առողջ հայ կինն է, իսկ այն ինչ հասարակության պատկերացումն է, եկեք չխոսենք մասին, քանի որ ասենց չեմ կարող ասեմ հայ կանը, այսպես լրիվ աղավաղված։ Այդ ոնց էլ արդեն բժշկական ավարտուն չէ։ Այդ է իմ համար ստանդարտ հայ կինը, առողջ կինը։ Ստանդարտ առողջ հայ կանա, այս վարժությունը նվիրվում է ձեզ։ Գնացիկ։ Ուրեմն հենվում ենք, կարևոր շնչառությունն է, ուշ գիրառելուց արտաշնչում ենք, արտաշնչելով բարձրացնում ենք, մի վայրկյանի կարգի պահում ենք ու դանդաղ վերադարձնում ենք։ Բարձրացավ մնաց ու վերադարձավ։ Վարժությունը եթե հեշտ է լինում, կարող քաշ ավելացնեք, իսկ ավելի սենց մկանները ավելի ճնշելու համար կարող վարժությունը կրկնենք մի ոտքով։ Այդ դեպքում մի ոտքը չի աշխատում, մի ոտքով ենք անում, բարձրանում է և իջնում է։ Այս նաև խորհրդատրվում են մարդկանց, որ ասենք ծնկի ցավը մի մասին ավերաբերվում, խորհրդատրվում մի ոտքով անել։ Իհարկե երկու ոտքն էլ անում ենք, բայց մի ոտքով ենք անում վարժությունը, որ Ու իրականում շատ արագ զգում ես տարբերությունը, վայ ոնց որ թե սկսեց չցավալ։
վարժությունները, հա, ուղղակի ես մտքով ուրիշ տեղ էի, անդադ մտածում էի, բայց ռիսկ չեմ անի, հաստատ Վանային հարցնեմ ստանդարտ հայ տղամարդկանց մասին, որովհետև անկեղծածած պատասխանից վախեմ չխասես, կամերաները կանջատենք, հետո նոր։ Դառնա մի քիչ, բայց ասեցի չխասես։ Հարգելի հեռուստատեսներ, մենք Ռիբոք սպորտային ակումբում ենք, սովորացնում ենք ձեզ սովորական պարզ վարժություններ, եթե ցավում են ձեր ծնկները, ապա բժշկի հետ խորհրդակցելուց հետո կա լավ տարբերակ, կարելի աշխատել եւ շատ արագ կզգաք տարբերությունը։ Մնացեք մեզ հետ։ Հաղորդման գործընկերն է Հայ-Ամերիկյան առողջության կենտրոնը։ Նորագույն սարքավորումներ ու վերապատրաստված մասնագետներ, լավագույն պայմանները, առողջ մայրություն եւ կանացի ներդաշնակություն բարգեւելու, տարատեսակ հիվանդությունների կանխարգելման ու բուժման համար։ Դե ինչ, հարգելի հեռուստատեսողներ, ամփոփ եմ նաև այսօրվա հաղորդումը, հիշեցնեմ, որ գլխավոր թեման այսօր նվիրված է անոթային վիրաբուժության, անոթային վիրաբուժություն, որ այսօր կան տարբեր կլինիկաներում, տարբեր պրոֆիլներով, բայց որոշ հիվանդություններ ունեն իրենց սպეციფიկան, այդպիսի հիվանդությունների թվին է պատկանում ուռուցքաբանության ազգային կենտրոնը, որտեղ անոթային խնդիրների հետ կապված կարող են դիմել ինչպես ուռուցքային պրոբլեմներ ունեցողները, այնպես էլ սովորական առողջ քաղաքացիները, որոնք ընդհանրապես ունեն անոթային խնդիր։ Այս համակցված տարբերակը ինձ բավականին դուր եկավ։ Հիշեցնեմ նաև, որ դուք կարող եք գտնել մեզ Facebook-ում, ուղղել ձեր հարցերը եւ հիշել ամենակարևորը. Մենք աշխատում ենք ձեզ համար։ Կհանդիպենք։